Ողջույն սիրելի հայրենակիցներ, ուղիղ եթերում նրան տապանն է։ Եվ մեր զրուցակիցն է այսօր Հայաստանի Գերագույն խորհրդի պատգամավոր Ազատ Արշակյանը, բարև ձեզ, պարոն Արշակյան, շնորհակալություն, որ այժմին մեզ հետ եք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ լավերի համար։ Այս շաբաթ Նիկոլ Փաշինյանը եւ երեք Ռոբերտ Քոչարյանը հարցազրույցներ տվեցին, մեկը ռուսական RBK հերոստալիքին, մյուսը հայաստանյան երեք ալիքներին, TV5, երևի թե նայել եք կամ լսել եք կամ ընթերցել եք։ Ծանոթ եմ։ Ծանոթ եք, այո, TV5, Երկիր Մեդիա եւ ուրեմն H2 ալիքներին։ Փորձենք դիտարկել որոշ դրույթներ եւ շեշտադրումներ, եթե դեմ չեք։ Հաճույքով։ Եկեք Փաշինյանի հարցազրույցից սկսենք, մի փոքրիկ մեջբերում բերեմ։ Փաշինյանը չբացառեց լայնամասշտաբ պատերազմի հավանականությունը, որովհետև ըստ նրա կան ուժեր եւ երկրներ, որոնք բորբոքում են այդ հակամարտությունը, եւ դա առաջին հերթին Թուրքիան է։ Նա ասում է. Թուրքիան, ինչպես եւ նախորդ դարի սկզբին, ունի երազանք վերահսկել Հարավային Կովկասը եւ խորհրդային միության փլուզումից հետո 30 տարիների ընթացքում նրանք ամեն օր աշխատում են, որպեսզի կյանքի կոչեն այդ երազանքը եւ նպատակը։ Նախագահ Արմեն Սարգսյանը 200 օր առաջ ասել է. Թուրքիան միջազգային հարաբերություններին ոչ հարիր բարապաշար է օգտագործում Հայաստանի նկատմամբ եւ սա արվում է առանց որևէ պատճառի։ Իսկ Քոչարյանը երեկ ասաց հետեւյալը, որ կառավարությունը սխալ քաղաքականություն է վարել այս հարցի շուրջ եւ ունենք ավելի վտանգավոր իրավիճակ, քան ունեցել ենք 2 տարի առաջ։ Եվ այժմ ունենք ոչ միայն ռևանշի ձգտող կառավարություն Ադրբեջանում, այլև ռևանշի ձգտող ժողովուրդ Ադրբեջանում։ Եվ երկու հանգամանքները միանում են ոչ միայն կառավարություն, այլ նաև ժողովուրդը, պատերազմի վերսկսման վտանգը շատ ավելի մեծ է լինում։ Եվ այսպես, այս երեք համադրումը, արդյոք համարում եք, որ իսկապես այս երկու տարվա ընթացքում է ինչ-որ բան կամ այս վերջի շրջանում է ինչ-որ բան փոփոխվել։ Տեսեք, Փաշինյանը ասում է 30 տարի է Թուրքիան շարունակում է իր այդ քաղաքականությունը։ Այո։ Քոչարյանն ասում է, մենք չունեինք այդպիսի հայատյաց Ադրբեջան ժողովուրդ, ինչպես այսօր է։ Արդյոք ճիշտ է այս ամենը, որն է ճիշտ, որն է ոչ այդքան ճիշտ։ Սկսենք վերջից։ Պարոն Քոչարյանը տեղյակ չի, որ եղել է գենոցիդ։ Նա տեղյակ չի, որովհետև գենոցիդը դա միայն իշխանության վարքագիծը չի, որ Շուշին հրկիզվել, ավերվել է, ինքը չգիտի, ինքը գիտի իր կուլտուրան, իր գիտելիքները սկսում են պարտկոմությունից, պարտկոմի կարծիք է դա, թուրքերը հայատյաց են եղել, նախքան հայոց համազգային շարժումը, նախքան իմ քայլը, քաղաքացիական պայմանագիրը, նախքան հանրապետական կուսակցությունը, նախքան իր ծնունդը, Ռոբերտ Քոչարյանը դեռ չէր ծնվել, եղել է թուրքական հայատյացություն, դա մենք չենք ստեղծել, մենք չենք ստեղծել, նրանք այդպիսի ծրագիր ունեն, պան թուրքիզմը, պան իսլամիզմը ենթադրում է իր ճանապարհին ոչնչացնել ամեն ինչ, որը իրենցը չի։ Հայաստանը հենց այդպիսի երկիր է, հայ ժողովուրդ հենց այդպիսի երկիր է, որ ինքն իր արժեքային համակարգը ունի, իր ինքնությունը ունի, դա խոչընդոտում է պան իսլամիզմին, պան թուրքիզմին, թուրանին, ուրեմ խոչընդոտում է, հարկավոր է ոչինչ ասնել, հարմար առիթը հենց որ կներկայանա։ Պարոն Քոչարյանին հարկավոր է դա ասել, որ դա եղել է միշտ։ Այդպիսով ինչու է հիմա գլուխ բարձրացրել։ Հիմա գլուխ, նախ հիմա չի բարձրացրել, նա գլուխը միշտ բարձր է եղել, թշնամության, ատելության, քսենոֆոբիայի, ֆոբիայի գլուխը միշտ բարձր է եղել։ Ուրեմն հիմա ստրատեգիական, ճակատագրական սխալ է թույլ տալիս Թուրքիայի իշխանությունը, պատերազմի մեջ է իր բոլոր հարևանների հետ, Իրաքում ինքը անկոչ հյուր է, անեքսիա է ենթարկել հյուսիսային Իրաքը, այնտեղ կա նավթ, Կիրկուկի նավթը, քրդական անջատողականների դեմ պայքարելու պատրվակով, Սիրիայում նույն պատրվակով, էլի նավթային հորերին մոտ, նա անկոչ հյուր է, այսինքը պատերազմ է սկսել իր այդ երկու հարևանների հետ, արդեն քանի տարի է
Հյուսիսային Կիպրոսում նա անկոչ հյուր է, մտել է, հիմա Լիբիայում նա զորամիավորումներ ունի և շխիստ ագրեսիվ քաղաքականություն է վարում։ Այսինքն ամբողջ շրջապատում, Թուրքիան իր ամբողջ շրջապատի պետությունների հետ ունի բարդ կոնֆլիկտային վատ հարաբերություններ։ Ու Հայաստանը այստեղ գլխավոր թիրախը չի։ Եթե Հայաստանը գլխավոր թիրախը լիներ, 94 թվականին այդ զինադատարը չէր ստորագրվի։ Գլխավոր թիրախը Հայաստանը չի, գլխավոր թիրախը Թուրանն է, Վոլգան է, Միջին Ասիան է, Խաղաղ Օվկիանոսն է։ Հայաստանը այն չափով է թիրախ, որ չափով որ խանգարում է այդ ծրագրին։ Ուզում եմ ասել, մանավանդ հիմա, որ վտանգ են ասում, թուրքական բանակը կռվից հետո բռունցքներն է թափահարում, օդի մեջ բռունցքներ է թափահարում, այդ զորավարժությունները անող էիք, հուլիսի 12-ին անեիք, և ոչ թե անեիք Ադրբեջանի տարածքում, այլ Տավուշի տարածքում, ոչ թե Նախիջևանի տարածքում, այլ Արարատյան մեր մարզի տարածքում, անեիք Երևանում, Սարդարապատում, դուք կռվող եք, դուք կողքին կանգնացեք Թուր Ադրբեջանի։ Այսինքն Ադրբեջան, մենք պետք է հասկանանք, որ դա թուրքական մի մարզի մականունն է։ Ադրբեջանը թուրքական պրոյեկտ է, դա Թուրքիա է, Թուրքիայի մի մասն է, ոնց ուզում եք հասկացեք, Նախիջևանը, Ադրբեջանը, դա Թուրքիայի մի մասն է, թույլատրելի այն ժամանակվա Բրեստ-Լիտովսկի պայմանով թույլատրելի մասը, ուրեմն եթե կռվող էիք, զորավարժություն էիք անում, գայիք անեիք, չթողնեիք, որ մեր զորքերը ջարդեին ձեզ, ուրեմն նրա հնարավորությունները հենց այդպիսին են, կռվից հետո մխիթարական զորավարժություններ անել, ես դրա մեջ ոչ մի վատ բան չեմ տեսնում մեզ համար, թող ամեն մեր հաղթանակից հետո իրենք զորավարժություն անեն, իրենց տարածքում, Սարդարապատից, տեսեք, Սարդարապատից սկսած, մերոնք ասում են, գիտեք հանկարծ Արաքսը կանցնեն, անցան, հասան Սարդարապատ, ջարդվեցին, հետ շպրտվեցին, գրավեցին Ստեփանակերտը, չգրավեցին, մենք Շուշին ազատագրեցինք, ազատագրեցինք, Թուրքիա կոչվածը հենց դա է, ոչ ոք չի մտածում, կամ գուցե մտածում են, Թուրքիան ոնց է անցնելու Արաքսը, բա Ստամբուլը, բա Անկարան, բա Իզմիրը, ոնց եք պատկերացնում, թուրքերը այդքան հիմար են, ոչ մի վտանգ դրա մեջ չկա, նրանք չեն համարձակվի Հայաստանին պատերազմ հայտարել, այդպես պարտությունից հետո զորավարժություններ կանեն, թող անեն։ Այնուամենայնիվ Փաշինյանը, նորից կրկնում եմ, չբացառեց լայնամասշտաբ պատերազմի հավանականությունը, ինչու հիմա, և արդյոք, ոնց ասեմ, ճիշտ է, որ հենց իր օրոք է այդ պատերազմ, այսինքն պայմանավորված է նրանով, որ ներկայիս իշխանությունները հենց այնպիսին են, ինչպիսին կան։ Լայնամասշտաբ պատերազմի սպառնալիքը միշտ եղել է, հիշեք Բեռլինյան, Կարիբյան ճգնաժամերը, խոսքը համաշխարհային պատերազմի մասին է, իսկ ՆԱՏՕ-ն ծրագրեր ունի համաշխարհային պատերազմ սկսելու, այդ դրա մասին պետք է մենք խոսենք, ՆԱՏՕ-ն ծրագիր ունի և ՆԱՏՕ-ի որ երրորդ պետությունն է Թուրքիան, հաշվենք այնտեղ մենակ երեք միջուկային պետություն կա ՆԱՏՕ-ում, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան և Բրիտանիան, նրանք միջուկային պետություն են, նրանց հանենք, այսինքն թուրքական բանակը ավելի զորեղ է, քան ստե գերմանական բանակը կամ իտալական բանակը, և ինչ լիազորություններ ունի, ինչ նպատակ ունի նա, համաշխարհայինը լինելու պահին, Նիկոլ Փաշինյանը դա է ասում, լայնամասշտաբ եղավ, էդ է իրենց մասշտաբը, իրենց լայնամասշտաբը եկան հասան Սարդարապատ և Բաշապարան, ու ջարդվեցին, հետ շպրտվեցին, դա է լայնամասշտաբը, ամենա լայնամասշտաբը դա է եղել, հիմա նորից նրանք բախտները փորձելու են, ուրեմ ուզում եմ ասել, ՆԱՏՕ-ն Հայաստանի դեմ պատերազմ չի սկսելու, մենք թշնամիներ չենք, մենք ՆԱՏՕ-ի համար թիրախ չենք, Թուրքիան եթե պատերազմ է սկսում, նա պատերազմ է սկսում ոչ միայն Հայաստանի ՕԴԿԲ-ի գլխավոր պետության Ռուսաստանի դեմ, մենք չգիտենք Ղազախստանը ուզում է Թուրանին միանալ, թե չէ, դեռ
Դա մենք չգիտենք։ Նա պատերազմ է սկսում աշխարհակարգի դեմ, պատերազմ Գերմանիայի դեմ, պատերազմ Ֆրանսիայի դեմ, պատերազմ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեմ, պատերազմ Ռուսաստանի դեմ, Թուրքիան այդքան հիմար է, այնտեղ բոլոր դեգեներատներ են, որ պատերազմ սկսեն աշխարհի դեմ։ Լավ, Չինաստանի դեմ պատերազմ կարելի է սկսել։ Ուզում եմ ասել, Հայաստանը տվյալ պահին աշխարհի մի մասն է։ Հայաստանի դեմ պատերազմը հիմա լայնա մասշտաբ, պատերազմի մասին է խոսքը, դա պատերազմ է աշխարհի կարգի դեմ։ Անհնար է դա։ Ով որ պատերազմ սկսեց, ինքնասպանություն է գործում։ Հարկավոր է, ովքեր որ վախենում են դրանից, թող սառը ջուր խմեն, դա օգնում է։ Տավուշյան, մարտերի մասին Ռոբերտ Քոչարյանը նշեց երեկվա հարցազրույցում, որ ըստ էության ես մեջբերում եմ. Մենք առաջին անգամ կանխել ենք Ադրբեջանի ցանկությունը բարելավել իր դիրքը։ Հայկական զինված ուժերը ոչ միայն կանխել են, այլև բարելավել են իրենց դիրքերը, ասաց Քոչարյանը և ավելացրեց. Չափազանց կարևոր է առաջնային գծում միշտ մտածել դիրքերը բարելավելու մասին և ամրապնդելու մասին, ինչը ցավոք մենք չէինք անում վերջին երկու տարվա ընթացքում։ Իհարկե լրագրողը պետք է հարցներ և հարցրեց, իսկ իր Քոչարյանի կառավարման տարիներին այդ հատվածում, որտեղ ադրբեջանցիներն ունեն որոշակի դիրքային առավելություն, փորձել եղել են առավել բարելավել դիրքերը։ Պատասխանը այո չեղավ։ Հիմա եկեք տեսնենք, ինչ եղավ Տավուշում, ինչու երկու տարի մինչ այդ, ուրեմն մենք բարելավել ենք մեր դիրքերը, ստացվում է, և հիմա երկու տարի է մենք ոչ մի բան չենք անում այդ ուղությամբ։ Երկու տարի մենք կարևոր բան ենք արել, շատ կարևոր։ Իշխանությունը վերադարձել ենք Հայաստանի ժողովրդին, Հայաստանի քաղաքացիներին։ Դա չափազանց կարևոր բան է։ Գուցե դա խոսքեր են միայն։ Չէ։ Ընտրությունները ազգային ժողովի ընտրությունների նկատմամբ լուրջ պրետենզաներ չեն եղել, և մեր հասարակության կողմից, և միջազգային հանրության կողմից։ Այսինքն մենք պետք է ընդունենք, դա պետք է ընդունենք, որ Հայաստանի քաղաքացիները ազատ կամ արտահայտության միջոցով թափանցիկ ընտրություններ են անցկացրել, իշխանությունը այդպիսի հնարավորություն է ստեղծել հայ ժողովրդի համար, դա հպարտանալու բան է։ Երկրորդը, այդ իշխանությունը ժողովրդավարական երկրի իշխանություն է, երկրորդ նվաճումը դա ժողովրդավարությունն է, Հայաստանը ժողովրդավարական երկիր է, դրանք ներքին խնդիրներ են, և ամենակարևորը, մենք միացել ենք ժողովրդավարական երկրների ակումբին, մենք հայտը ներկայացրել ենք և ընդունվել ենք նրանց կողմից, ազատ երկրների կողմից, դեմոկրատական երկրների կողմից մենք ընդունվել ենք գրկաբաց։ Նրանք ողջունել են մեր մոտ եղած իշխանափոխությունը և մեր մոտ եղած ընտրությունները ու դրա արդյունքները։ Դա չափազանց կարևոր բան է, պատերազմի մեջ գտնվող երկրի համար դա շատ կարևոր բան է։ Ուրեմն հաջորդը, հայտարարվել է նոր պատերազմ, նոր տարածքներ, դա ամենակոմպիտենտ մարդն է հայտարարել, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը հայտարարել է, Հայաստանի բանակը, Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանությունը հայտարարում է, նոր պատերազմ նշանակում է հակառակորդը կկրի նոր պարտություն և նոր կորուստներ կունենա։ Մենք դրան պատրաստ ենք, մենք կանգ չենք առնի սահմանի վրա, այն սահմանը, որ այսօր կա, այդտեղ մենք կանգ չենք առնելու, մենք առաջ ենք գնալու, այսինքն պատերազմ սկսողը պետք է պատժվի և դա պետք է լինի նյութական պատիժ, դա հայտարարվել է, դա նոր գաղափար է մեր համար, խեղճ ու կրակ զիջումների պատրաստ Ռոբերտ Քոչարյանի իշխանությունը խեղճ ու կրակ զիջումների պատրաստ ձկնորսություն անող Key West-ում, ձկձուկ բռնող ձկնորսների, գիտեք որ ստախոս են, որսորդները ստախոս են, դրանք պատրաստ էին զիջումների, փող զիջումների, ամեն ինչի պատրաստ էին։ Հայաստանը երկու տարի հայտարարում է, բռնության սպառնալիքը մեր վրա չի ազդում, մենք չենք վախենում, բռնության իրականացումը ձեր համար կլինի կատաստրոֆիկ, և հիմա դա եղել է, մեր խոսքը այս դեպքում, հայտարարությունը դարձավ իրականություն, մեր սահմանային վիճակը բարելավվել է, պատժվել է հակառակորդը, ծանր կորուստներ է կրել, ես կարծում եմ երկու բարձրաստիճան սպայի կորուստը ծանր կորուստ է,
Կորուսները գրել հետ է շփվել, այսինքն էլ ինչ խոսելու բան կա։ Մենք ունենք ինֆորմացիա, որ մինչ այդ եւս բարելավում ենք ունեցել դիրքերի։ Մենք ունենք 800 հեկտարի կորուստ եւ դրա մասին գլուխ գովալ, որ կորցրեցինք ամպետ բեռը գցեցինք։ Առանց բռնակի ճանկ պրուկեր այդ տարածքը ծանր էր տեղափոխելը գցեցինք հերացանք։ Մեջը ինչ կար ճամպրուկի։ 100 զինվորական հայ մեր կյանքը տվեցինք, 100 հայ զինվորական իր կյանքը տվեց, դուք ասում եք, պետք չէր գցեցինք, պետք չէր այդ տարածքը մեզ, դա ունենք մենք, ուրիշ բան ես չգիտեմ, ես ինձ հայտնի չի, ես գիտեմ, որ մենք կորցրել ենք 94 թվականից հետո, 2020 թվականին ձեռք ենք բերել, ուրիշ բան ես չգիտեմ։ Մենք ունենք հեռախոսազանգ, սիրելի հեռուստատիտող, եկեք ես ընդունեմ այս զանգը, շարունակենք զրույցը։ Այո, լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես կուզենայի մի բան ասել, Ռոբերտ Քոչարյանը, որ այդպես նստել, հավաքել է, այդ ընդամենը մի 20 օր առաջ ինքը հիվանդանոցից հիվանդանոց էր գնում, մեռնում էր, ինչու կառավարությունը այդ բժիշկներին եւ այդ բուժ հաստատություններին չի կանչում պատասխանատվության, չէ՞ որ մեռնում էր, չէր կարողանում գնալ դատի, չէր կարողանում մասնակցել հիվանդել, աստված գիտի, այդ ինչ օպերացիաների դա ենթարկվեց, որ հիմա պենք առողջ չաղաթած նստել էր, մի հատ էլ հարց ու պատասխան էր անում եւ մի հատ էլ քննադատում էր ժողովրդի, ժողովրդին են ամեն ինչ մեղավորանում, բդի մակ չեն հագնում, էս չեն անում, ինչ տոթող հիշի մի հատ ինքը ինչ էր կամ ինքը ով ընդհանրապես եւ այդքանից հետո ո՞նց է, չգիտեմ, ինչի պատասխանատվության չեն ենթարկում եւ ինչի չեն, ինչպես անհրաժեշտ ան նրա հարցերը լուծում։ Ես խնդրում եմ, մի հատ պատասխանեք այդ հարցերին։ Համաձայն ենք, համաձայն ենք, որ պետք է պատասխանենք։ Ես համաձայն եմ հարգելի հեռուստատիտողի հետ, իհարկե, բայց բժիշկներին պատասխանատվության չեն ենթարկենք, բժիշկները հումանիստ են, մարդը բանտի մեջ է, նեղվում է, եւ գիտեք ինչ բժիշկներ են, ուրոլոգիա է բժիշկները, կազանովային, կազանովային, բուժում են, կազանովան պարզում է, որ սուտ էր, նա այդ հիմնարկում, որտեղ որ նա բուժվել է, այդպես տղամարդիկ այդ տարիքում դրա կարիքը զգում են, թող բուժեն, թող բուժեն, թող գլուխ չգովա, ես կազանովն եմ։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ես ուղղակի ուզում եի ասել, այդ ամեն ինչը, որ կազմակերպվում է, ինչի ժողովուրդ չեն հելում, ոչ մի բառ խոսան, ինչի չեն ուզում այդ մարդկանց հենց այդ օրը, ինչպես տիկինն ասավ, ենթարկել դատական բանի, դատական Ատյանին, ինչի համար չէ, ինչի է ժողովուրդը այդպես պապանձված, այդ արդին ինձ պատասխան է։ Ժողովուրդը իր կարծիքը հայտնում է դատարանի միջոցով, եթե դատում են, դա ժողովրդի կամքն է, դատարանը կատարում է ժողովրդի կամքը, մարդին պատասխանատվության են ենթարկում իր առածների համար, նա կասկածվում է պետական ծանր հանցագործության մեջ, մեր դատարանը, որին մենք չենք վստահում հայտնի պատճառներով, կատարում է այսօր ժողովրդի կամքը, մենք հիմա փողոց դուրս չենք գալու, մեր իշխանությունը կատարում է մեր կամքը, այդ դրա համար եմ ես ասում, մեր իշխանությունը ժողովրդական իշխանություն է, ազգային ժողովի մասին է խոսքը, ազգային ժողովը ժողովրդի ընտրած իշխանությունն է եւ նա էլ պայմաններ է ստեղծել, որ Ռոբերտ Քոչարյանի նմանները պատասխանատվության ենթարկվեն, ես կարծում եմ, որ այդ ձևը ավելի հարմար է այսօր, երբ որ դատարանն է կատարում իր գործը։ Մարի, զանգը կորցրեցինք, հարց ունենք, Արտաքին քաղաքականության թեմային անդրադարձ եղավ,
Քոչարյանն ասաց, որ չկա որևիցե բնութագրիչ տարերային իրավիճակի իրավիճակային կապված տրամադրության կոնկրետ մարդու կառավարության միգուցե եղանակից։ Նա ասում է, որ մեր արտաքին քաղաքականությունը գուցե եւ եղանակից է կապված եւ մարդու տրամադրությունից է կապված։ Քոչարյանի համար հասկանալի չէ այսօրվա արտաքին քաղաքականության բովանդակությունը, այդ մասին է նա ասել։ Իսկ ես համար հայտնի է այսօրվա քաղաքական արտաքին քաղաքականության բովանդակությունը։ Եթե ես ծամոթ չլինեի մեր երկրի արտաքին քաղաքականությանն հրապարակում եղած Ռոբերտ Քոչարյանի այդ ելույթով, ես կարող էի կողմնորոշվել։ Հայաստանի հանրապետությունը այսուհետև բաց հասարակություն ստեղծող պետություն է, ժողովրդավարական երկրների ակումբի անդամ է։ Այդ դա քաղաքական ծրագիր է։ Հայաստանը ընտրել է ժողովրդավարությունը, Հայաստանը բաց հասարակություն ստեղծող պետություն է։ Իր մոտ դա կա։ Ռոբերտ Քոչարյանը ասում է, որ բաց հասարակություն սորոսականություն է տարածվում Հայաստանում։ Կարծում է, թե սորոսականությունը, նախ դա սորոսականություն չի։ Սորոսը ընդամենը մեծահարուստ է, որը ֆինանսավորում է բաց հասարակություն ծրագրին։ Պոպեր, հեղինակ բոլորովին այլ մարդ է։ Այսինքն բաց հասարակություն դա ճիշտ նույն բանն է, ինչ որ բանտախուցը, որտեղ ինքը եղել է, եւ այն պայմանը, այն կարգավիճակը, որ ինքը ունի հիմա գրավի դիմաց ազատ լինելը։ Այս ենց համատենք, ուրեմ փակ հասարակությունը, իր սիրած հասարակությունը։ Այդ հնարավորությունը չէր տա։ Փակ հասարակությունը դա բանտախուցն է, փակ հասարակություն, որտեղ չկան ազատություններ, փակ հասարակություն նշանակում է չկան ազատություններ, չկա ժողովրդավարություն, չկա ընտրություն, չկա օրենքի գերակայություն։ Ուրեմն այդ հասարակությունը Նիկոլ Փաշինյանը մերժել է, ասում է, որ մենք փակում ենք փակ հասարակության էջը, գնում ենք բաց հասարակության ճանապարով, մենք բաց հասարակություն ենք ստեղծում։ Մենք, Նիկոլ Փաշինյանը այդ ինտերվյուում հայտարարեց, ասեց, մենք հիմա բաց հասարակություն ունենք, մեր երկիրը բաց է։ Այ ինչ որ ես ասում եմ մեր ժողովրդի անունից, մեր ժողովրդի անունից եմ ասում, ես պաշտոնյա եմ, այսօր կամ վաղը չկամ։ Նիկոլ Փաշինյանը, Պողոս Պողոսյանը, հա Պողոս Պետրոս ինքը ասեց, այդ ռուսները չգիտեմ դա հասկան, հետո ավելացրել Իվանովը, Սիդորովը, Պետրովը։ Ուրեմն Իվանով, Սիդորով, Պետրովը չեն որոշողը Հայաստանի հանրապետության քաղաքական կուրսը, արտաքին, ներքին, տնտեսական, առողջապահական։ Այսինքն ժողովուրդն է որոշում, դա բաց հասարակություն է։ Մեր երկիրը բաց հասարակությանն է գնացող, ժողովրդավարական ակումբին միացող երկիր է, ազատությունները պաշտպանող երկիր է։ Մենք, Նիկոլ Փաշինյանը այդ ամբողջ ելույթի մեջ դա էր ասում, մենք հավատարիմ ենք միջազգային իրավունքի նորմերին, այսօր քաղաքակիրթ աշխարհի ընդունած նորմերին հավատարիմ ենք, մենք ճանաչում ենք ազգերի ինքնորոշման իրավունքը, մենք ճանաչում ենք բռնություն չկիրառելու պարտադրանքը, մենք դրանք ճանաչում ենք, մենք ուզում ենք, որ մեր դիմացինը դա ճանաչի։ Այ Ղրիմի հարցում, երբ որ հարցրեցին, ինչի՞ չեք ճանաչում, ինչի՞ չճանաչեցիք, ասում են, մենք ճանաչում ենք ժողովրդների ինքնորոշման իրավունքը, բայց չենք ճանաչում անեքսիայի իրավունքը, թաքնված տեքստը դա էր, մենք ճանաչում ենք ժողովրդների ինքնորոշման իրավունքը, բայց դա ինչպես պետք է կատարվի, արդյոք այնպես է կատարվել, ինչպես որ միջազգային իրավունքն է պարտադրում։ Այդ իմաստով նույնիսկ Արցախի հարցում մենք թողել ենք միջազգային հանրության որոշմանը, մենք ասում ենք, մենք ինքնորոշվելու իրավունք ունենք, դուք գրել եք, մենք ճանաչում ենք այդ իրավունքը, միջազգային իրավունքը, մենք հավատարիմ ենք, թող միջազգային հանրությունը ճանաչի Ղրիմի անկախ լինել կամ Ռուսաստանի անբաժանելի մասի իրավունքին, մենք այդ ժամանակ ճանաչենք, ստորագրենք։ Ես ուզում եմ ասել, որ արտաքին քաղաքականության մեջ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ մենք հարգում ենք միջազգային իրավունքի նորմերը, մենք պարտաճանաչորեն դա կատարում ենք, օրինակ Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունները, դրա մասին են, մեզ որևէ տեղ չեն դատապարտել։ Այս հարցի մեջ ենթադրում եմ, որ կա վերաբերմունքը Ռուսաստանի հետ, հարաբերությունները Իրան, Արևմուտք,
Ռուսաստանի հետ հարաբերությունների մասին է ենթադրում եմ այստեղ թաքնված։ Նա Ռուսաստանի հետ հարաբերությունների մեջ իրեն զգում է ծայրագավառի փոքրիկ արտադրության պարտքում։ Ով? Ռոբերտ Քոչարյանը։ Ռոբերտ Քոչարյանը դուրս չի եկել իր փոքր հիմնարկի իմիջայլոց հատուկ վստահությունը վայելող, ինչպես հայերն ասում են Հայաստանում, բանահյուսություն, դակազատ արել, որ ինքը հավատարիմ է Ադրբեջանի կոմունիստական կուսակցության ծրագրերին, ինքը ապացուցել է, որ ինքը հավատարիմ մարդ է, Ալիևը հենց այնպես, գեներալ Ալիևը նաև ԿԳԲ-ի, հենց այնպես որևէ մեկին չէր երաշխավորում, Ալիևն է իրեն երաշխավորել, դա երաշխավորված մարդ է, այնտեղ էլ մնացել է ինքը, հենց գործընկեր Ալիևին գործընկեր մնացել է, իր ամբողջ քաղաքական կուլտուրան այդ պարտկոմի փոքր հիմնարկի պարտկոմի կուլտուրան է, դրանից ընկում է գավառականությունից ընկում ոչինչ չի տեսնում, եթե մարդը փոքրատառերով սորոսականությունը դատապարտում է, փոքրատառերով խոսում է միաբևեռության, բազմաբևեռության մասին, բազմաբևեռության մասին է խոսում, երևի այդ մետաքսի կոմբինատն էլ մի բևեր իր ղեկավարությամբ, այդ մարդու պատկերացումը Ռուսաստանի հետ իր հարաբերությունները, դրա համար ինքը պետք մի անգամ էլ կարդա, գուցե 10 անգամ կարդա Նիկոլ Փաշինյանի, ոգել լսի, այդ հարցազրույցը, որտեղ ասում է Նիկոլ Փաշինյանը, ասում է, որ Հայաստանում դուք հայ ժողովրդին գործընկեր ունեք, ոչ թե Նիկոլ Փաշինյանին, Ռուսաստանում մենք ոչ թե Սալավիովին, Կարալյովին գործընկեր ունենք, Միրանյանին կամ Սմյախկին Զնակմ Սիմոնյանին, այլ մենք ռուս ժողովրդին գործընկեր ունենք, մեր շահերը, հայ ժողովրդի շահերը եւ ռուս ժողովրդի շահերը նույնն են, բայց եթե ձեր Տրոցկին եւ Ուլյանովը գնում են Գերմանիայի հետ պարտության պայմանագիր են ստորագրում Բրեստում, մենք նրանց չենք ճանաչում որպես գործընկեր, այն մարդիկ, ովքեր որ Ռուսաստանը կործանեցին, հանձնեցին Գերմանիային, նրանց մենք չենք ճանաչում որպես մեզ գործընկեր, մեր գործընկերը ռուս ժողովուրդն է, ռուս ժողովրդի ընտրովի իշխանությունը, այն Նիկոլ Փաշինյանը այդ հարցին պատասխանել, ասել է, դուք ընդեղ ում հետ եք, ում եք համարում գործընկեր, նրանք ստեղում են համարում գործընկեր, ռիբակա բիդիթ, հա, ուրեմն դուք ավազակներով իրար հետ գործընկերություն եք անում, մենք դա չենք ճանաչում, հայ ժողովուրդը ռուս ժողովրդի հետ, Հայաստանի Հանրապետությունը RF-ի հետ, որպես գործընկեր։ Այդ դեպքում Մարգարիտա Սիմոնյանի այդ մեսիջը, որ Ռուսաստանը չի գա օգնության քեզ։ Ռուսաստանը երբեք չի եկել օգնության մեզ, ուրեմն 15 թվականին Ռուսաստանը չի եկել, տեղի ունեցել գենոցիդը, 18 թվականին Ռուսաստանը չի եկել, տեղի ունեցել Սարդարաբադի ճակատամարտը, 20 թվականին Ռուսաստանը եկել է թշնամու հետ, 3 քանի հաշվենք, հաշվենք, հա, 15 թիվը, 18 թիվը եւ 20 թիվը, 3 անգամ մենք օգնության կարիք ենք զգացել, 3 անգամն էլ Ռուսաստանը բացակայել է, 3 անգամ, Տրոյցը լյուբիտ, դա, բոք Տրոյցը լյուբիտ, դա, 3 անգամ մենք Ռուսաստանի կարիքը զգացել ենք, 15 թվականին ռուսական բանակը հեռացել է, այդ տարածքում գենոցիդ է տեղի ունեցել, 18 թվականին թուրքական բանակը հարձակման է անցել, ռուսական բանակը գեներալ հերոս գեներալ Յուդենիչի ղեկավարությամբ ռուսական բանակը լքել է ռազմաճակատը, զենքը, զինամթերքը, սպառազինությունը, հանդերձանքը, սննդամթերքը թողել է թուրքական բանակին ու ինքը հեռացել է, 20 թվականին ռուսական բանակը թուրքական բանակի հետ որպես կամարադ հարձակվել է Հայաստանի վրա, հիմա կա այս օրերին 100 տարի առաջ ռուսական բանակը եղբայրացած թուրքական բանակի հետ հարձակվել էր Հայաստանի վրա, հայկական պետությունը կռվում էր երկու ճակատով, ռուսական բանակի դեմ եւ թուրքական բանակի դեմ, հիմա Սիմոնյանը երբ է լսել, որ Ռուսաստանը մեզ օգնել է ու չի օգնելու, որ Բերլին էինք մտում այդ ժամանակ, էր մեզ օգնում, այսինքն մենք նպատակ ունեինք Բերլինը գրավելու, հայկական դիվիզիան, ու ռուսները մեզ օգնում էին, հա, այդ մենք էինք իրանց օգնում,
Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Ազատ Արշակյանի հետ եւ մենք ունենք հեռախոսազանգ։ Այո, լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Բարի երեկո, ողջունեմ ձեր հաղորդումը եւ ողջունեմ ձեզ, պարոն Արշակյան։ Ես պարոն Արշակյան հետեւեցի, լսեցի այդ հարցազրույցը Քոչարյանի, կարծես ինքը հավաքել էր իրեն հարմար ժուրնալիստների եւ կարծես խոսած լինեին, թե դու ինչ հարց կտաս, դու ինչ։ Մի խոսքով էտի շատ անմակարդակ հարցազրույց էր, անտրամաբանական, ոչ քաղաքական, ոչ դիպլոմատիկ, նույնիսկ ինքը բարեր օգտագործում, որ ինքը բարերի իմաստը չգիտեր։ Եվ ես նկատում էի, որ իր մոտ արդեն կարծես մի թեթև հոգեկան խանգարում կա, փորձում էր ինքը իրեն հանգիստ պահել, բայց ներսից ինքը իրան էր ուտում, թող ինքը հիշի անցյալում ինչ է արել, իր զավակները ինչ ապօրինի բաներ են արել, և ինքը ինչքան մարդ է ոչնչացրել, ինչքան է թալանել Հայաստանը, ինչքան մարդ է սպանել։ Եվ պարոն Արշակյան, մի բան սխալ ասեց, շատ մեծ սխալ, որ երկու բան կա, մեկը ազգերի ինքնորոշում, իսկ մյուսը ոչ սահմանային փոփոխություններ։ Ասում է, տասնյակ տարիներով այդ հարցը չի լուծվի, մենք այդ հարցը լուծել ենք, ինքը կույրա չի տեսնում, եթե վերջին հայն էլ մնա, մեկը կկրվի նրանց դեմ, բայց Ղարաբաղը չի տա, ինքը չի հասկանում քաղաքականություն, դիպլոմատիա ինչ բանա, որտեղ ինքը միայն զբաղվել է տարիներ շարունակ թալանով, հարստանալով, չի խորացը դրա մեջ։ Եղավ, շնորհակալություն։ Չի հասկանում այդ մարդը, մի խոսքով, պարոն Արշակյան, պարոն Արշակյան, ես մի փոքր հարց ունեի, Թուրքիայի վիճակը վատ է, բոլոր կողմերի շրջապատված և թշնամություն ունի շատ, հնարավոր չէ, որ ասենք քուրդերին ներսը մի քիչ զինել, որտեվ բավական ավելի մեծ վտանգ կլինի իրենց համար, եթե չնայած մենք Հայաստանը այդ հնարավորությունը չունի, բայց եթե որևէ պետություն կարողանա այդ հարցը անի, շատ լավ կլինի նրանց ծնգի բերելու համար, բայց չնայած ես կարծում եմ վաղ թե ուշ իրանք ծնգի գալու են, կայսրությունը պետք փլվի իրանց։ Ինչ կարծիք ունեք ես մասին, պարոն Արշակյան։ Շնորհակալություն, որ ժամանակ տրամադրեցիք։ Սկսենք, պետք փլվի, արդեն սկսվել է կայսրությունը, վաղուց է փլվել, 18 թվականին Օսմանյան կայսրությունը փլվեց, հիմա հանրապետական Թուրքիան է փլուզման ենթարկվում, ուրեմն քրդական հարցով զբաղվում են աշխարհի շատ երկրներ, ռեսուրսներ ունեցող երկրներ, այսինքն մեր աջակիցները, մեր դաշնակիցները այդ ուղությամբ, այն Նիկոլա հաճախ է կրկնում, մենք նույն արժեքային համակարգ ունենք, շատ երկրներ օգնում են քրդերին, նորից խոսում են քրդերի ինքնորոշման իրավունքի մասին, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգները, Եվրոմիությունը, նրանք աջակցում են քրդերին և ֆինանսապես, և գաղափարապես, և իհարկե զենքով, Ամերիկյան բանակը կանգնած է հիմա հյուսիսային Իրաքում քրդերի կողքին, որ թուրքերը այդտեղ շատ առաջ չգնան, այսինքն այդ բնագավառում մենք մեր դաշնակիցների հետ աշխատում ենք, մենք էլ մեր գործն ենք անում, այնտեղ մենք գործ անում ենք, ինչ որ մեզ կարելի է, ինչ որ մեր բաժինն է Ամերիկայի Միացյալ Նահանգների, Եվրոպայի Միության, Ռուսաստանի հետ միասին, մենք այնտեղ մեր գործը անում ենք, իսկ ազգերի ինքնորոշման իրավունքը և սահմանների անձեռնմխելությունը դա հայտնի բանաձև է, և այդտեղ երրորդ բաժինը կա, նախ ազգերի ինքնորոշման իրավունքը և հավասարությունը ազգերի, դա նախադասյունը պետք է վերջացնել, ուրեմն ազգերը հավասար են, այնինչ որ կարելի է Ադրբեջանին, այնինչ որ կարելի է շոտլանդացիներին, այնինչ որ կարելի է Կոսովոյի ալբանացիներին, կարելի է նաև հայերին, կարելի է նաև թալիշներին, այ ազգերի հավասարության գաղափարը դրա մեջ է, այսինքն երբ որ ասում են ազգերի ինքնորոշման իրավունք և հավասարության իրավունք, այսինքն հայ ժողովուրդը Ադրբեջանում իրավունք ունի ինքնորոշվելու, ճիշտ այնպես, ինչպես Ադրբեջանի ժողովուրդը ինքնորոշվեց Սովետական Միությունից դուրս գալու ժամանակ, չնայած նրանք ուրիշ ժողով դուրս եկան։ Հաջորդ կարևոր բաղադրիչը, սահմանները անձեռնմխելի են, այսինքն Թուրքիան ղալաթ արել, որ կարա Արաքս գետը անցնի, կամ հիմա
դու գիտեք չէ որ միաձայն ամբողջ աշխարհը դատապարտեց Ադրբեջանին, դատապարտել պարտադիր չի հայ հոյեն, որ ասեցին դադարեցրեք ռազմական գործողությունները, զենքի ուժով ոչինչ չի լուծվում։ Ձեր հարցի իսկական պատասխանն է, այսինքն այս պահից սկսված չի լուծվում, ուրեմն այն ինչ որ մենք արել ենք, այդ պարոն Քոչարյանը դա պետք է, այն ինչ որ մենք արել ենք արդեն, դա նշանակում մենք լուծել ենք Ղարաբաղի հարցը, մենք արդեն լուծել ենք, հիմա սրանից հետո զենք չկիրառել, սահմաններն անձեռնմխելի են, ազգերը հավասարեն եւ ինքնորոշվելու իրավունք ունեն, տեսեք ինչ հետաքրքիր բանաձև է, Թուրքիան ինչ պետք է անի դրա դեմ, դա աշխարհի ընդունած բանաձևն է, ուրեմն զենք չկիրառել, այսինքն ուժ, նույնիսկ ուժի սպառնալիքն է արգելված, այն որ սպառնում են, տեսեք հենց որ թուրքերը հայտարարեցին, որ մենք տա-տա-տա-տա կանգնած ենք, չորս կողմից վրա տվեցին, ո՞նց է, դու ո՞վ ես, որ աշխարհի դեմ դուրս գաս, աշխարհը ճանաչում է սահմանների անձեռնմխելիություն, այսօր սահմանը գծված է, մենք գծել ենք այդ սահմանը, մեր զինվորները այնտեղ կանգնած են, այդ զինվորի վրա չի կարելի կրակել, այդ հայ ասում աշխարհը, այնտեղ կանգնած զինվորի վրա կրակել արգելված է, եթե կրակես կպատժվես, մեր պաշտպանության նախարարը ասաց, որ եթե կրակեք կպատժվեք, ու պատժվեցին այս անգամ, իսկ Թուրքիայի վարքագիծը, դա ասում եմ, դա կեղծ վարքագիծ է, նա իր դաշնակցին կործանում է, որտեղ մխիթարում է, ինչ, զորավարժություն է ստանում, բա Ամերիկայի Միացյալ Նահանգների զորավարժությունները, բա ֆրանսիական բանակի զորավարժությունները, բա գերմանական բանակի, բա ռուսական բանակի զորավարժությունները, այսինքն զենք ցույց տալով դու ում ես վախեցնում, Ամերիկային ես վախեցնում, Ամերիկան երաշխավորում է ՆԱՏՕ-ի, Եվրոմիության մերձավոր արևելքի կայունությունը, որտեղ է, որ ինքը ուզում այնտեղ կրակում է, Յուպիտերին դա կարելի է, Եզին չի կարելի, ինչ որ կարելի է Յուպիտերին, հարգելի հերուստադիտող, դա հին աշխարհում հնարել են, Եզին կամ ցուլին, տվյալ դեպքում Եզը, Եզին չի կարելի, Թուրքիան դա պետք է իմանա, որ եթե Ֆրանսիային կամ Ռուսաստանին, Չինաստանին ինչ որ բան կարելի է, իրեն չի կարելի, նրանք Յուպիտեր են, ինքը Եզ։ Շնորհակալություն, այո, լսում եմ ձեզ, ալո, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, ասեք, լսում ենք, բարև ձեզ, բարև ձեզ, բարև Արշակյան, բարև ձեզ բոլորիս, ես բարև Արշակյան, ճիշտ ասած ուզում եմ երկու խոսք ասել, որտեղ ամեն մարդը ուզում է, որ իրան ճշմարտությունը իմանա, դուք շատ լավ քաղաքական գործիչ եք, միշտ ես ձեզ հաճախով լսում եմ, Եվ շատ ուրախ եմ, որ նման մարդիկ մեր երկու դուք վարը իրի եք չորս օրի կարող ոչ ձուզի տակի վարագործել եմ, Սիրիան է դուք ձեր հարցը թողում են լավ բանություն լավ թողենքով են ձեզ բարի չորս անգամը մորացակ, որ ծումգայիտ ծումգայիտ տրիտ են ապազալ այդի մորացակ ասնեք, ես չորս էր, իրեք անգամ ասնեք, չորս անգամ այո Garbaçova dostları dili apazdalı. Da. Ayo. Ayo. Çorortu. Bakvi çantı da sunga eti. Ayo. Ayo. Miyus ankam kasem. Miyus ankam aselu hem. Hence zeva kerpumov. Şnora kalusun. Uşelu hamar. Eba şkivulce. Tuna gimolta uçadu. Uzun bir sana hatun et bana asle. Şat tegeç yok tak olsun. Dukavini teyvanı yazdesin. Բայց անչափ տեղել կա մարդիկ հետի շատ թե օգտագործել։ Դա հետի չորը չխանգարը ձեզավը շատ չխանգարը։ Շնորհակալություն։ Բարի մի հատ էլ զանգ ընդունենք, այո լսում ենք, ալո, ահա լսում ենք ձեզ։ Բարի ձեզ։ Բարի ձեզ։ Ալո։ Բարի ձեզ, լսում ենք, այո։ Ես շնորհավորում եմ, ուրախ եմ պարոն Արշակյանի ելույթի համար, ես Եղևնի պրտած մի ընտանիքի զավակ եմ, թոռնիկ եմ, որը որ այդ ծանր դժվար տարիներին պահել են իրենց հայությունը, և այսօր Հայաստանի ղեկավարների զավակները խղի վիճակում փախչում են
Եվրոպական երկրներ, որ իրան զավակները չտարային ճակատում, ինչն ապրում, ես առաջարկում եմ, թող բոլոր հղիներին ստուգեն, նոր բաց թողնեն երկրից դուրս, ես ինչ ճակատարվում, 30 տարի մեր արյունը խմել են, հիմա էլ նստեն են տանը, են մանվելը չգիտեմով, զինվորը խոտ էր ուտում, իսկ իրանք իրանց տանը զինվորի բաժինն էին ուտում. Խնդրում եմ, այդ հղիների հարցում ես ես առաջարկություն ուհում եմ անելու։ Բարի, շնորհակալ եմ։ Պետք է, որ ես ինքս տեսնում եմ, որ ամբողջ գալիս են դրսերը, ազատվում են երեխային ներում, նորեն հետ դառնում։ Եվ դառնում է երեխան այդ երկրի քաղաքացի։ Աջան, եւ դառնում է այդ երկրի քաղաքացի այդ երեխան։ Այո, նրանց զավակները եւ ամբողջ այստեղ դրսերում եվրոպաներում ունեն վիլաներ ու եսիմինչ էս։ Էս ինչ կարքա, էս ինչ բանա չեմ հասկանում։ Շնորհակալություն։ Այդ հարցը խնդրում եմ պարոն Արշակյանին։ Մենք լսեց պարոն Արշակյան, այո։ Այո, ես հիմա պատասխանեմ ձեր հարցին։ Նախ երկու մասի բաժանենք։ Առաջինը Հայաստանի Հանրապետությունում պետք է հատուկ ուշադրություն դարձվի դեմոգրաֆիական հարցին, հղիները պետք է ուրիշ տեղից գան Հայաստան և Հայաստանում երեխաներ ունենան, պայմանները իդեալական պետք է լինեն, մեր հայ աղջիկները պետք է ծնունդաբերեն շատ լավ պայմաններում, դա մեկ, առողջապահական խնդիրը շատ լուրջ և պետք է խրախուսվեն, այ խրախուսանքի մասին է խոսքը, Հայաստանում ծնված երեխան պետք է արտոնություն ունենա, ուրիշների համեմատ չէ, պետք է նվերներ ունենա, ֆինանսական, իպոտեկայի եւ այլ եւ այլը։ Ուրեմն հաջորդ հարցը, մեր բանակը այնինչ որ աշխարհին զարմացրել է, մեզ հպարտացրել է, մենք դրանով հպարտանում ենք, պարզում է, որ հայ ժողովրդը բանակում ծառայող տղամարդի պակաս չունի։ Հայաստանի բանակը թեկուզ որոշ իմաստով վատ զինված, որոշ իմաստով վատ զինված, մենք ունենք միջուկային զենք եւ այլն, բայց Հայաստանի բանակը ամենամարտունակ բանակներից մեկն է ճանաչվել, նշանակում է առայժմ մեզ չի սպառնում զինվորականի պակասը, չի սպառնում, բայց այն մարդիկ, ովքեր որ հեռանում են, կամավոր Հայաստանից հեռանում են իրենց հայրենիքին ծառայելու իրավունքից եւ պարտականություններից, դա իրենց գործն է, նրանք որ ստեղ լինեին, տուշոնկա էին գողանալու։ Բայց շատերն էլ գալիս են։ Չէ, եկողների մասին չի, ովքեր որ հեռացել են, այ, ովքեր որ հեռանում են։ Անրաժեշտ պահին գալիս են։ Ովքեր որ հեռանում են ծառայությունից, խուսափում են ծառայությունից, ուրեմն նրանք պետք է գնան, նրանք բեռ են լինելու բանակի համար։ Մենք ունենք բավարար քանակությամբ արական սեռի դերևս, չնայած շատ կանայք կան, երիտասարդ կանայք, ուզում են բանակ գնալ, մարտական բանակ, մարտական, ոչ թե խոհարար բանակ գնալ, ուզում եմ ասել, որ առայժմ մեզ դա չի սպառնում, եւ նրանք, ովքեր որ գնացել են ու հետ չեն գալի մեծանալուց հետո, ուրեմն նրանք բանակին պետք չեն, այն մարդիկ, ովքեր որ անձնազող ծառայություն չեն ուզում կատարել, նրանք վտանգավոր են եւ վնաս են բանակին։ Այո, լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Ես բարև ձեզ, ես ողջունում եմ ձեզ եւ ձեր հույին, պարոն Արշակյանին, ես երկու հատ փոքր հարց ունեմ, ես որ ես մեր մետահարուստները փող տվեցին, որ Քոչարյանը որ բանդից դուրս գա, համով չարեցին սրանք, այսօր մեր բարի 4 միլիոն դոլար տվեցին, որ այդ սրիկան դուրս գա բանդից, բայց իրանք գիտեին, որ այդ փողը պետք է հետ ստանան, հարցը չի, բայց այսօր մեր բանակը փողի պետք չունի, այդ ուր է այդ մետահարուստները թողանեն, ամեն մեկը մի 5-10 միլիոն դոլար դնեն փող, որ մեր հայկական բանակը ավելի լավ զենքեր ունենա, որ մեր զինվորը շատ չմահանա, այ հեսա լավ հայի, լավ հայի վերաբերմունքը մեր բանակի նկատմամբ, ոչ թե մտեն թախտի տակ իրանց երեխեքին, չթողեն, որ այդ անցարային, այսօր գյուղացու, երկրորդ հարցը ձեր, երկրորդ հարցը, երկրորդ հարցը ձեր, առաջինը պարզ է, իմ երկրորդ, այո, իմ երկրորդ հարցն էլ հենա, որ մենք ռուս ազգի համար միշտ հավատարի մեղ է հայ ազգը, օրինակ Ստալինի կյանքը, Ռուզվելտի կյանքը, Չերչիլի կյանքը հայը փրկեց, այսօր ոչ մի լրատվական ընկերություն չի ասում, օրինակ Ամերիկայում չգիտեմ, որ ես եմ ասում, որ Ռուզվելտի կյանքը, Չերչիլի կյանքը մեր հայը փրկեց, ոչ մեկը չգիտի դրա մասին, թող
ոչինչ բաներ գրեն։ Ոչ է բանի նման ասա այդ անունիչը Մարգարիտայի։ Անունը Մուրադա այդ Սիմոյանի, այդ Սիմոյանի նման, որ Բերանին քալոշի նման բացում են հայերի մասին։ Մենք զինվոր ենք ունեցել Հունանյան, որ դոշը տվեց գերմանացիները չկարողացան մտնել։ Մենք 300,000 զոհ ենք տվել Շնորհակալություն։ Ուրեմն մենք իսկապես հավատարիմ դաշնակից ենք եղել, ում հետ որ եղել ենք հավատարիմ, նրանց հետ հավատարիմ եղել ենք, ասում եմ, մտել ենք Բերլին։ Մենք գնացինք մինչև վերջ, մտանք Բերլին։ Իրենք չմտան Ստամբուլ, իրենք չմտան Անկարա։ Այ, իրենք պարտկեն մեզ։ Մենք Բերլին մտել ենք իրենց հետ, իրենք մեզ հետ պետք է մտնեն Անկարա։ Այս ամբողջ հարցազրույցը Նիկոլ Փաշինյանի դրա մասին էր։ Մենք ձեզ որպես դաշնակից միշտ ճանաչում ենք, հավատարիմ ենք։ Դուք մեզ հետ չեք։ Դուք մեզ հետ չեք։ Այն հարցնում է, ժուրնալիստը ասում է, ասում են մեզ հետ չեք։ Ինքը ասում է, գիտեք ինչ, դուք այդքան եք մեզ հետ։ Լավն է, էլի ասում, դուք այդքանով եք մեզ հետ։ Ասում մենք ձեզ հետ չենք, ասում հա, էլի դուք հենց այդքան եք մեզ հետ։ Ասում ՕԴԿԲ-ն չարձագանքեց, այսինքն տենց արձագան։ Հա, Նիկոլ Փաշինյանը ասում է, դե դուք այդքան եք հավատարիմ։ Ասում են մենք մեր իշխանությունները դժգոհ են ձեր մոտ եղած հեղափոխություն, դե ասում են դե դուք հենց տենց եք։ Շատ լավն է, էլի ասում են դե դուք տենց եք, կուլտուրաների խնդիր կա, էլի ձեր մոտ մի քիչ ուրիշ պատկերացում կա, մեր մոտ մի քիչ ուրիշ պատկերացում կա, հավա լավն է, լավ է, դեք։ Դե շատերն են ասում, որ այն հեղափոխությամբ, այնպես ինչպես Փաշինյանը եկավ ուրեմն իշխանության, դա անհարիր է Ռուսաստանի համար, եւ այդ իսկ պատճառով, այո, Փաշինյանի հանդեպ զգուշավոր շատ վերաբերվում։ Փաշինյանը վարակ է բերել, դե հիմա Խաբարովսկը չի ենթարկվում, ասում են մենք ուզում ենք մեր նահանգապետին մենք ընտրենք, այդտեղից վարյակ մի ուղարկեք, մենք Սպարթև մի ուղարկեք այդտեղից։ Մենք ուզում ենք մենք ընտրենք, այդ կուսակցական Ժիրինովսկու կուսակցական ինչ է ուղարկում մեր մոտ, մենք ընտրենք։ Շատ հետաքրքիր է։ Ես կարծում եմ ճիշտ էր հարցը եւ պատասխանը Նիկոլ Փաշինյանը տվել է։ Շնորհակալություն։ Այո, լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Բարև։ Մի քիչ բարձր եթե կարելի։ Ահա։ Մի փոքր գուզի քոչայի հարցի հետ կապված, որովհետեւ ինձ թվում է չափից ավելի այդ մարդու մասին խոսում։ Այո։ Լսում ենք ձեզ, լսում ենք, շարունակեք։ Հա։ Ուրեմն չեմ կարծում թե պետք է այդքան տիրաժավորել, ավելորդ տեղը նրա բանը ասած բարձրացնել, ավելաբան նրա մասին ընդհանրապես չխոսել։ Չի նշանակում, որ նա ինչ-որ շատ ճիշտ բան արել, ոչ, ուղղակի մեղավոր իշխանություններն են, որ չեն կարողացել նրա նկատմամբ լուրջ մեղադրանք ներկայացնել, որ այս բոլոր պատմությունները չլինեին։ Ես չգիտեմ, այնտեղ կարգի իրավաբան մի հատ չկա, որ կարգին մի հատ մեղադրանք հարուցեին նրա դեմ։ Երկրորդ հարցը կապված է բանի հետ, ինքնորոշման իրավունքի հետ կապված։ Այ պարոն Աշակյան ասաց, որ ինքնորոշման իրավունքը պետք է օգտագործել։ Չեմ կարծում թե դա կաշխատի։ Նախ առաջինը այն ասում, որ եթե ինքնորոշման իրավունք ենք ասում, մենք նկատի ունենք, այսինքն որ այդ տարածքը Ադրբեջանն է, հայերեն ապրում են եւ ինքնորոշում են։ Դա լրիվ սխալ մոտեցում է։ Եվ երկրորդ, եթե ինքնորոշման իրավունքը կիրառվի, միայն Լեռնային Ղարաբաղի տարածքին պիտի վերաբերվի։ Իսկ այդ կողքի մեր պատմական հողերը, եթե մենք հանձնենք, այդ նշանակում է վաղ թե ուշ Ղարաբաղը էլ նրանք կվերցնեն։ Շնորհակալություն։ Ռոբերտ Քոչարյանը իսկապես կարևոր չի։ Ռոբերտ Քոչարյանը ի դեմս Ռոբերտ Քոչարյանի, այսպես պետք է ասենք, ի դեմս, ուզում եք փոքրատարերով, քոչարյանականությունը։ Մենք եւ բարբերաբար պետք է դատապարտենք, քննարկենք եւ եթե գտնենք, որ դատապարտել է, պետք է դատապարտենք քոչարյանիզմը, գավառամտությունը եւ կոլաբորացիոնիզմը։ Համենայն դեպս մենք ասացինք, որ բացահասարակություն ենք, ճիշտ է։ Այո, բացահասարակություն Ռոբերտ Քոչարյանը խորհրդանշում է կոլաբորացիոնիզմը եւ գավառամտությունը։ Այ մենք դա պետք է բարբերաբար քննարկենք եւ քննադատենք։ Ոչ թե խոսքը այն ուրոլոգիայի պացիենտի մասին է։ Լավ։ Ուրեմն դա անցենք։ Իսկ ժողովրդերի ինքնորոշման իրավունքը, եթե մենք սկսենք չհարգել միջազգային իրավունքը, մենք դուրս ենք մնում իրավունքի օրենքով պաշտպանվելու իրավունքից։ Այսինքն մենք ուրիշ ձև չունենք։ Պարոն Աշակյան, ներերություն ես ընդհատում եմ, պարզապես ճշտում մտցնեմ։ Հերոստատիտողը ասում է,
տարածքային ամբողջականության դրույթը ինչու չենք բարձրացնում, ինչու ենք ազգերի ինքնորոշումը բարձրացնում, ստացվում է, որ տարածքը մերը չի է, ստացվում է, որ տարածքային ամբողջականության հարց չենք, պատմական հողերի մասին է, ասում պատմական հողերը, այո, ասում պատմական հողերը ոնց ենք ազատագրելու, եթե ինքնորոշման իրավունք է, նշանակում է ղարսը ինքնորոշման ենթակա չի, որովհետև այնտեղ ադրբեջանցիները եւ թուրքերը ապրում, կինքնորոշվեն կմիանան իրենց հայրենիքին, ուրեմն կա մի բան եւս առաջին համաշխարհային պատերազմի արդյունքների ռևիզիա, հիմա թուրքերը դա անում են, նրանք առաջին համաշխարհային պատերազմի արդյունքները վերանայում են, վերանայելով առաջին համաշխարհային պատերազմի արդյունքները, նրանք կվերանայեն նաև Հայաստանի կողմից խլված, զավթված հողերի իրավունքը, իրենք մեր օգտին այս պահին չհասկանալով աշխատում են, ուրեմն ազգերի ինքնորոշման իրավունքը լավ կանոն է, այդ կանոնով մենք առայժմ Արցախը կստանանք, իսկ առաջին համաշխարհային պատերազմի արդյունքների վերանայման հետևանքով արդեն կտեսնենք ինչքան մենք մարդ ունենք, ինչքան ռեսուրս ունենք, որպեսզի այնտեղ բնակեցնենք։ Շնորհակալություն, սիրելի հերթադիտողներ, այլևս չեմ կարող հեռախոսազանգ ընդունել, ժամը լրացվել է մեր, ստուդիայում Մերգարյանը Առաքելյանը, մենք զրուցում էինք Ազատ Արշակյանի հետ, բարին ընձեզ։